Հարգելի խորհրդարան, սիրելի ժողովուրդ, ես դիմում եմ ժողովրդին։ Այս ամենը սկսել է հունիսի 5-ին, երբ մենք կազմակերպեցինք ԲՀԿ-ի քաղխորհրդի նիստ եւ լիարժեք իրավիճակը նայելով տնտեսական, քաղաքական, սոցիալական, արտադրական, գյուղատնտեսական, առողջապահական եւ լիարժեք ներկայացինք այն ինչ որ կա։ Ոչ թե մեր ժողովրդին մենք ներկայացնում ենք Facebook-երով, fake-երով, ՊՈԱԿ-ի 500 աշխատող, որը պետական գումար է ստանում, ամեն մեկն էլ կա տասնապետ, հարյուրապետ, հազարապետ։ Ես խնդրում եմ այսօր, որ խորհրդարանը լիարժեք քայլ կատարի իրական կյանք, ոչ թե Facebook-ով, fake-երով։ Խոստումները տված է 2 տարի։ Այն ինչ որ անհրաժեշտ է ժողովուրդը լսեր, լսում էր եւ բոլորը սուտ, օդ, ոչ մի բան չկա սակայն, ոչ մի բան։ Արածը քանդվել է, ձախողվել է, լիարժեք առաջ օրվանից եմ ասել, ձեր կողքին եմ եղել։ Այո, մեկ երրորդը տվել եմ։ Այո, Փաշինյանի հետ որ հրավիրել է, ստորագրել եմ հուշագիրը։ Ցանկացած սկզբունք ցանկացել եմ աջակցել, բոլոր հարցերով, որ ինչ որ ժողովրդի մեջ բան փոխվի, ժողովրդի սպասելիքը իրականություն կայանա։ Բայց ստով, Facebook-ով, fake-երով ասում են ՊՈԱԿ-ը 500 հոգի, որ այսօր այլանդակությունները գրում է վիրավորանք, ամոթ է, fake-երով, Facebook-ով երկիր չես կարա կառավարես։ Այսօր ծայրահեղ վիճակ է բոլոր ոլորտներում։ Այո, այսօր համաճարակը ձախողված է։ Ոչ մի բան մի մոռացեք, դուք եք արել։ Այսինքն հիմնական ոչ բոլորը, ով իրավասություն ունեցել որոշում կայացնելու, ինչ ասում եմ, արդարացի եմ ասում, որևէ մեկը չփորձի ասի Ծառուկյանը այսօր ուզում է ինչ-որ դիվիդենդ հավաքի, Ծառուկյանը ուզում է անձնական շահի, ով այդպես մի բան, ապա դա թող լինի ամենավերջի մարդը, դա թող լինի դավաճան կամ թուրք լինի այդ մարդը։ Այսօր դուք այս երկրում ապրում եք։ Խնդրեմ, սարքում են թղթերը, տալիս են Փաշինյանին 5 հատ տուն, որ զանգարի։ Անվտանգությունով ստուգած, դա վերցեք, գնացեք մի հատ նայեք իրական կյանքը, ձեր ցավը տանեմ։ Նայեք, Ծառուկյան համաճարակի համար ինչ է արել։ Ախտանել Երևան քաղաքով մարդկանց ցանկացածով, որևէ մեկը չի եղել Ծառուկյան ասի ծանոթ բարեկամ կուսակցական, այլ խնդիր չկա, եթե մարդը կարիքավոր է։ Ասել եմ, միայն կարող ենք միասնական 24 ժամ պատրաստ ենք ձեր ցավը տանեմ, խնդիր կարգավորենք, լուծենք։ Կամ չեք տիրապետում, կամ չեք հասկանում, կամ թույլ չեն տալի ձեզ։ Ասում ենք պատրաստ ենք, մենք ինչ ենք ասել։ Բերել եմ երկրի համար 20 միլիարդ դրամ, 20 միլիարդ դոլար, Ջավադյանին հարցրեք, Փաշինյանին հարցրեք, որ 1%-ով, որ տնտեսական հեղափոխություն զարգանա, տնտեսական հեղափոխություն լինի, ամփոխ դնելով, տնտեսական հեղափոխություն չի լինում։ Ասում է, ժողովուրդ, դուք աղքատ եք, որ հարկավոր է գլխով հարուստ լինել, դա ձեր ցավը տանեմ, դա ղեկավարի ասած, հա։ Մարդը ոնց հարուստ լինի, պայմանն հարստություն ստեղծի, պայմաններ ստեղծեք, խոսք եք տվել, ցանկացած հեղափոխություն, որ գալիս են հեղափոխությունը իշխանության, խոստումներ ա տալիս, տեղին անտեղին, ինչ որ ժողովուրդը ցանկանում է լսել։ Ասում եք, բայց դա 1 տարի սպասում է ժողովուրդը, 2 տարի։ Նույն հենց իրան հեղափոխություն բերողները, ովքեր ժողովուրդը խժռում է իր զավակներին, որտեղ ժողովուրդը ուզում է ինչ որ բան կատարվի։ Պատվեր կատարելով, պատվերով Ծառուկյանի վրա, Ծառուկյան ընտրա կաշառք թուղթ են գտել։ Դու Ծառուկյանը գումար տվել է, կա այդպիսի ապա ձեր ցավը տանեմ, ասել եմ, իմ սկզբունքից հետ չեմ կանգնելու։ Ես այս երկիրը սիրում եմ, ամեն ինչ արել եմ, անշահադիտական։ Շահի համար արող ասում եմ, թող ադրբեջանցի լինի, թող թուրք լինի, թող ոնց է դավաճան լինի, բայց այսօր այս մոտեցումը երկրորդ քաղաքական ուժը, ընդդիմադիր դեմքը, որ այսօր բերել են ինչ-որ ասում են, տնտրա կաշառք, նայել ենք, փետրվարին եղել է, Ծառուկյանը խոսել է, դրանից հետո մի բան էլ ասեմ, մենք հայ ենք, Ծառուկյանի վրա գործ եք հարուցել, վախում եք, հարց չկա, որ այսօր հանրություն Ծառուկյանի կողքին է, այսօր ամբողջ ներքին զորքերը դրել եք, ուղարկել եք, մարզերը փակելով, մարդկանց պարկացնելով, փռելով, ապա ձեր իշխանություն գալիս ասում եք անկախություն, ազատություն, ժողովուրդ ջան, խոսք ունեք ասելու, իշխանությունը ժողովուրդն է, ձեր ցավը տանեմ, որ մի հանկարծակի ինչ որ ժողովուրդը դժգոհ լինի։ Ձեր այն ժամանակ 88% կար, այսօր 7% էլ չկա։ Գնացեք մարզերը, գնացեք ժողովրդի հետ, ցանկացած ոլորտի հետ քննարկեք։ Սպառված է, բայց մենք էլի նորից եմ ասում, ասել ենք քննարկեք ձեր մեջ, ձեր մեջ քննարկեք, ասեք ձախողումները, քայլեր կատարեք, մեզ պետք է այս վիճակից դուրս գալու համար։ Ասել եմ, այո, որ բոլոր ոլորտները ձախողված է, համապատասխան մասնագետներ չկան, լավ մարդիկ են, չեմ ասում վատ, բայց մարդը պետք է լինի, փորձ ունենա, արդյունք տված լինի, լիարժեք ինքը իր գործից գոհ լինի։ Համաճարակը ձախողված է, ձեր ցավը տանեմ, Ո՞նց ես բացատրում, ձախողված, դեկտեմբերից եղել է համաճարակ աշխարհում, հունվարից քայլ կատարել եք, մարզերում բնակվում ամեն մարզում 200,000, 150,000, մարզ կա 30,000, մարզկենտրոններում հիվանդանոց բացել եք, դրել եք մարտից քարոզարշավ եք անում, ասում են քարոզարշավ պետք է կատարենք, էդ ինչա որ էդ բանը վարակը, վարակը ինչ պինցետով հանենք, օղի խմենք, կամ ասում են Ծառուկյանը չի տիրապետում միջազգային անցուդարձին։ Դու Ծառուկյանն այնքան ա տիրապետում, ձեր ցավը տանեմ, բերիք սաղ վարակեցիք, սաղ լցեցիք, այսօր ասում եմ մասկա դրեք, մասկա չդրեք, դուք անեք վարորդին, երեք մարդ կա, երեքի գումարն էլ գրեք։ Եղբայր ջան, տես չի լինում, այդպես չի կարա լինի։ Ու ամենակարևորը, սիրտս տրակում ա, ես կարամ ձեն չանեմ։ Իմ համար հանգիստ ապրեմ, չկարամ, բայց ասում եմ այսօր հիմնական վարակի պատճառը դա ժողովուրդն է, որ մասկա չի դնում։ Ա դուք եք ձախողել, ձեր ցավը տանեմ, ձեր ծնողներն են հիվանդանում, ձեր երեխաներն են, այսքան ինչքան էլ այսօր կանչեմ անպայման, ով հանկարծ Ծառուկյանին դեմ չքրահատկի, ուրեմն դա մեր հեղափոխության վերջն է լինելու։ Ձեր հեղափոխության վերջը եկել է։ Հեղափոխությունը դա գործով պետք է ապացուցեք։ Ֆեյքերով, դատարկ-դատարկ խոսալով չի լինում։ Ասում եմ, գնացեք մի հատ գյուղեր։ Գնացեք գյուղեր, եղբայր ջան, կամ քաղաքում ման եկեք, բոլորին նայեք, այսօր տնտեսական ճգնաժամ ա, բերում են գույքահարկ են ավելացնում։ Ասում ենք ժողովուրդը այսօր պարտքերի տակ ա, գոնե ասենք թե տոկոսները ինչքան որ դուք արտակարգ իրավիճակ եք մտցրել, դա դարձրեք ասենք թե ներում շնորհեք, մինչև տնտեսությունը կզարգանա։ Տրաքած վիճակ, 3 ամիս հետո, ես նորից եմ ասում, սով ա լինելու։ Այդ ամեն կարևորը, դրա տակից չեք կարա դուրս գաք, ժողովուրդ ջան, խելքի եկեք։ Այսօր ոչ մեկը փող չի տալի ձեզ, չի վստահում, քաղաքական կայունություն չկա, խնդրում եք տոկոսով տան, սան տան, ամբողջ աշխարհում արտաքին քաղաքականություն, լրիվ բոլոր այդ հարաբերությունները փչացրել եք։ Ես վախեցող չեմ, ես նորից եմ ասում, իմ համար, ինչ որ ուզում եք ահաբեկեք, սարքեք, կպցնեք, չոր բանը չի կպնի մարդին, ձեր ցավը տանեմ։ Ես նորից եմ ասում, դուք ասում եք կաշառք, կա մեկը, որ ասում է Ծառուկյանը այդ գումարը տվել է ինձ, տանեմ կաշառք տամ։ Թեկնածու եմ, ասենք թե հարգարժան մեծահասակ ա, գնացեք իրան հարցրեք, այ ձեր ցավը տանեմ։ Մի անգամ հարցնեիք նոր ընդդիմության ղեկավարին, բերեիք, ինչ որ խանգարում եմ ձեզ, որ ասենք թե չխոսեմ, կասեք նորմալ ա։ Բայց եթե ասենք ես իրականն եմ ասում, մեր ապագան եմ ասում, եղբայր ջան, ստով, խաբելով, ասեմ Facebook-երով, ֆեյքերով, նորից եմ ասում, բոլոր ֆեյքերը բացեք անանունը։ Սա ՊՈԱԿ-ի 500 աշխատող, որը ամեն մեկը հարյուրապետ, հազարապետ, 500 դոլարները ստանում է ու դրանով երկիր եք պահում։ Լավ, մի ամիս էլ պահեք, 2 ամիս էլ պահեք, տրաքած ա, խելքի եկեք։ Ես այսօր ազգի թշնամին չեմ, ձեր կողքին եմ եղել, եւ ցանկացած խնդիր, որ հրապարակում էլ են Փաշինյանը, թե ներդրումներն էլ են բերել, ասում եմ, մի հատ հարցրեք, ասեք Ծառուկյանը 20 միլիարդ փող բերել ա, ասել ա ժողովուրդ ջան, հեսա ընդունեք, միայն պետք է պետական, ասենք թե երաշխավորություն, որ մի տոկոսով 10 տարով առաջի 2 տարին պետք է մայր գումար չվճարեն։ Եթե ես չկամ լինեի ձեզ, չցանկանայի, ցանկացած հարցով ասել եմ աջակցեմ, եղբայր, մենք ենք, բոլորը պատասխան են տալու, ամեն մեկը իր արածի չարածի համար։ Մարդը եթե չի կարող արդյունք ցույց տա, խաբելով, հա մի ամիս էլ ասնի, 2-3 ամիս չի կարող ասնի, ժողովուրդ, դուք էլ ինձ լավ գիտեք։ Համաճարակը, ասեմ, կործանել եք, տապալել եք, ամբողջ ազգը հիվանդ ա։ Տեստ եք անում 1200 հոգի, այլ 1200 հոգից 700 հոգի հիվանդ ա։ Այդ որ մահացածների համար, համաճարակը տարածելու համար ո՞վ ա պատասխան տալու, ես, թե դուք։ Այսինքն ձեզնից մեծամասնություն չի տալու այն մարդիկ, ովքեր դրանով զբաղվել են, ովքեր պատասխանատվություն են կրել։ Բայց այսօր ինչ որ սարքոցի Ծառուկյանին ինչ որ տեսք կկալանավորենք, կամ այնքան ասենք անբարոյականություն, ինձ կանչում են, հետևից էլ տղունս են կանչում, որ տես Ծառուկյան վախա, ձեզ ցավ տանեմ, դուք վերցրեք ձեր վրա։ Հարց կա, օրենքի առաջ բոլորը հավասար են։ Ցանկացած հարցը պատրաստ եմ։ Ծառուկյանը այսօր է գալիս է, գոնե հարգանք ունեցեք, հայ եղեք, քրիստոնյա եղեք, մարդ եք, տղան թող մնա տունը տղամարդ։ Հերս տեղ ա, հոր հարցը կամ կալանավորեք ժամանակավոր, կամ ինչ, բայց գոնե տղեն ընդեղ ա, տղու վրա բան չկա, մի սարքեք, մարդ եղեք դուք։ Այդ անբարոյականությունը, ես նորից եմ ասում, անկախ նրանից, դիմադիր, ընդդիմադիր իշխանություն, ամեն մարդ մարդկային պետք է զգացմունք ունենա։ Ես իմ համար, նորից եմ ասում, ցանկացած խոսքից, ասածից տեր եմ եւ տեր լինելու եմ։ Այսօր ես ասում եմ, գործարար եմ։ Այո, չէ, սեփականատեր եմ, կներեք։ Սեփականատեր եմ, բոլոր կառույցները կառավարվում են Բայց ասենք, ես ինչ կապ ունեմ կառավարման հետ, խնդիր հարց կա, տվեք կպատասխանեն։ Այսօր դնելով, ասենք թե ինչ որ Ծառուկյանը խանգարում է, այսօր Ծառուկյանին ոնց անենք, հանենք, ավելի վատ է լինելու, ժողովուրդ ջան, ավելի այդ հիասթափությունը, որ այսօր դուք ուժ եք կիրառում, մարդկանց պարկացնելով, փռելով, ամբողջ ներքին զորքերը հանել եք, ամբողջը սաղ մարզերով, դե դա մենք հələ հանրահավաք չենք արել, ձեր ցավը տանեմ։ Երբ որ արտակարգ իրավիճակը կհանեք, նորեն ժամանակ հանրահավաք կանենք, եւ ամեն մարդ պետք է իմանա իր արածները, խոստումները, խոսքը պետք է պահվի։ Ոչ մի խոսք չի կատարվել, բոլորը ձախողման մեջ է։ Ծառուկյանը, նորից եմ ասում, ոչ մի բանից չքամին, քարից ինչ պետք է տան, այդ ձեր ցավը տանեմ։ Այսօր ես ներկայացել եմ, ասել եմ, փոխանակ միասնական քննարկենք, աջակցենք, բերում եմ, ասենք թե մարդկանց, որ պետք է գաս թե գումար դնեն, հա զանգ եկավ, բանակցությունը փչացած է, կամ էս գալիս է չես, թագավորի տղեներ, թագաժառանգը չէր։ Ես իմ ուզում եմ ներդրում կատարեմ հողի բանի կատեգորիան փոխելու համար տարուկես, եղբայր, ամոթ է, տարուկես հողի կատեգորիան փոխելու համար, որ մարդ եկել է, մեջ չի էլ գալի։ Եկել կառուցել է Օսմանի 3 տարի կանացել են։ Եղվարդի գործարանը պետք է բացեն, աշխատեն, ներդրողներն եկել են, էլի ասենք թե 3 տարի է չի աշխատում։ Աբովյանի շենքերը կառուցել են, որ լիարժեք ասենք թե այսօր երիտասարդությունը ամուսնության համար խնդիր ունի։ Ինչ կոմունիստների ժամանից միջին խավը չի կարողանում բնակարան գնի, որ երիտասարդները ամուսնանան։ 4-5 հոգով երկու սենյակում մնում են։ Անհարմար ազգում, որ ընկն կին բերի։ Բայց ես եմ, դե դուք էլ անեիք։ Դրել են, որ էժան գնով կազմակերպեն, այսօր հարց են գտե, որ 5 մետր էս կողմ է, 20 սանտիմ բանից անցել է, ամբողջ տասարկը համարում եք Ապոնի շինարարություն։ Ձեր ցավը տանեմ, չեք տիրապետում։ Որևէ մեկ իր ոլորտին չի տիրապետում։ Այլ որ ասենք թե իրար հետ քայլել եք, բայց այսօր 100 անգամ ասել եմ, մի տարի առաջ ասել եմ, պետք է 97%-ը փոխվի, որ եթե վարչապետը ուզում է իր ծրագիրը իրականանա։ Ամսի 5-ին ասել եմ, եղբայր, 100%-ը փոխեք, քննարկեք, փոխեք, որ կարողանանք այս վիճակից դուրս գանք։ Ասում եմ, համաճարակը տարածվում է, ոչ մի քայլ չի կատարել, ոչ մարզերում, մի հատ նոր Մարաշի վրա, միլիարդներ, 100 քանի միլիարդ դրած գումարներ դուրս են գրել, ոչ մի արդյունք չի տվել ժողովրդին, որտեղ անհատական պետք է չլինի, պետք է լիներ մասսայական։ Կան աղքատներ, 24%-ն է, մարդկանց լույսի գազի փողը տվեք, մարդկանց 70,000 դրամ փող։ Ժողովուրդ, դուք նստեք ձեր տունը, անպայման կգան, ձեզ կնայեն, բանով կճշտեն, կբերեն ձեր կում, ոչ մեկն էլ գումար չի ստացել։ Ծանոթ բարեկամով եք տվել, կամ չեք տիրապետել, չտիրապետելու պատճառն էլ ասեմ, տվել եք մարդկանց 26,500 դրամ, հետո նորից պարտադրել եք, որ մարդիկ պարտք անեն, բերեն բաներ փակեն, դա է ձեր աշխատանքը։ Ես ասում եմ, ես պատրաստ եմ ցանկացած հարցի, ցանկացած խնդրի, որ ասենք թե եթե օրենքը բոլորի վրա է ազդում, բայց շինծու գործը ձեր ցավը տանեմ, դա ամոթ է։ Ու այսօր էլ կազմակերպելով անպայման, հա, եթե հանկարծ, ինչքան րոպե, հա, 7 րոպե, հանկարծ Ծառուկյանի, եթե անպայման, то ձեր ցավը տանեմ, ես պատրաստ եմ, Ծառուկյան, ինչ դրանով Ծառուկյանին ավելի հերոսացնում եք, ավելի, որովհետև անկայուն եք, անկարող եք Ծառուկյանին ինչ-որ հարցադրում դնել, ա փոխարենը, որ ասենք թե աջակցի, օգնի, քայլ կատարի միասնական մեր երկրի կառուցման համար։ Ինձ ոչ պաշտոն ա պետք, ոչ ճանաչում ա պետք, ամեն ինչ էլ ունեմ, Աստծու կամոք։ Իրական ոչ եղել եմ ինչ-որ պաշտոնյա, ոչ էլ ես իմ մեծարուստ տղա, եղել եմ սովորական բանվորի ընտանիքի տղա։ Այն որ քրեական գործերը տպելով առանց անհարմար զգալու։ Հարյուրավոր նյութեր կա մոտս, մարդկանց ընտանիքների հետ կապված։ Բարոյապես ես որպես տղա անհարմար եմ զգացել։ Իմ մոտ էլ են եկել, դու էլ, բայց անելուց հետո ավել լավ, միանգամից մաքրեցիք, որ այս մարդը շինծու գործ է, մարդուն արդարացրել են, ես դրա համար հարկ էլ չեմ համարել։ Դուք խորհրդականների կարիք ունեք, լիշտ գոնե մեկը ասի, մյուսները լսի, ձեր ցավը տան։ Լավ մարդիկ կան, լավ մասնագետներ կան, բայց հիմնական խնդիրը կառավարումը, ձևավորումը պետք է ընդհանուր քննարկվի, բոլորին լսեն, նոր այդ քայլերը կատարեն։ Ինչ լավ բան կատարվի, ձեր վրա է գրվելու։ Բայց այսօր ասեմ, հնարավորությունը տրված էր, ժողովուրդը 80-90%, այո, հավատում էր հեղափոխությանը, հավատում էր ձեզ, բայց այսօր ասում եմ, 5%-ն էլ չի հավատում։ Փորձեք, բացի այդ ձեր ֆեյքերից, իրական կյանք գնացեք նայեք։ Ես ասում եմ, ոնց կորոշեք, ձեր ցավն էլ տանեմ։ Ես որևէ խնդիր չունեմ։ Ինչ որ պետք է ասենք, թե օրենքի առաջ մարդու գլխին գործ են սարքում, մարդուն չեն հարցել, մարդը չկա տես մարդ, որ ես տված լինեմ, այս ձեր ցավը տանեմ։ Այսօր դրա համար Ծառուկյանը խանգարում է։ Խանգարել է, ավելի շատ խանգարելու եմ, ոչ թե իրականությունը ներկայացնելու եմ։ Կա փաստ, ասեք, սա ասում եմ, սա սխալ եմ ասել։ Այս ձևի, այսօր դուք ունեք իշխանությունը պահելու խնդիր։ Այն որ խոսում եք, մենք ժողովրդի ընտրյալն ենք, դե դուս եկեք, որտեղ չեք աշխատել, խաբել եք ժողովրդին, ժողովուրդը այսօր ծանր պայմաններում է, դե գնացեք տեսեք ձեզ հավատում է թե ոչ։ Ու դատարկ խոսալով չի։ Մարդ իր կյանքում մատը մատին չի տվեց, კი հարևանը չի ճանաչում, այսօր արդեն կյանքը փոխվել է, այսօր արդեն ապարտամենտներ առնելով, ես իմ ճոխ ավտոներով, ու այսօր արդեն ինքը լիարժեք մոռացել է իր խոսումը ժողովրդի առաջ։ Բայց այդ մենք բոլորը ունեցել ենք եւ մեր գործով ցանկացել ենք, որ բոլորի դեմքին ժպիտ լինի, բոլոր զարգանա, կապերը լինի աշխարհով մեկ, չլուծվող խնդիր չկա, բոլոր խնդիրներն էլ լուծելի են։ Միայն պետք է ճիշտ մոտեցում, հարաբերություն, մարդկային, ընկերական, գործնական, որ այդ հարցերը կարգավորվի։ Արցախի հարցով ասեմ, այսքան խոսում եք, որից մեկը չելավ, ասեք, թե բանակցության ժամանակ հարցը դներ։ Արցախի հարցը մեզ պետք է միջազգային ճանաչում, հիմքում դնում եմ սա։ Ինչ եք ուզում, դուք այս տարածքի խնդիրն եք ասում, բերեք դնենք, քննարկենք, պետք է հատվածային, պետք է հատվածային, պետք է ժամանակավոր, չգիտեմ, բայց կարևոր, մենք սուրճ ենք խմել, մենք չենք քննարկել, եղբայր, ամոթ է։ Այսօր մենք լուրջ խնդիրներ ունենք կարգավորելու։ Պետք է նա անի, ով կարա անի, բայց այսօր ժողովրդին ֆրցնելով հետ առաջ գալու է ժամանակը, չէ՞։ Եկել է, ոչ թե գալու է։ Հələ դուս եկեք քաղաք ասում եմ, մենք այսօր չենք կատարել հանրահավաք։ Երբ որ արտակարգ իրավիճակը պրծնի, արվելու է։ Բայց էս էլ դուք խոստացել ժողովրդին, որ ժողովրդի ձայնը ժողովուրդ ուզենա կանի։ Ես ուզում եմ հասկանամ, ձեզ ով խանգարեց այդ հեղափոխության ժամանակ։ Երկու հատ երեխա ճամփայի փակում ոստիկաններ իրան չէին տանում։ Մտաք ռադիոտունը գրավեցիք, երեք դուռը ջարդեցիք, զենքը վերցրեցիք, արա ձեզնից մեկին չբռնեցին։ Հենա քանի 500 հոգի մարդ են բռնել տարեբաժին։ Դա ոնց ա լինում։ Այ եթե դե դուք պատասխանեք ժողովրդին, ձեր հպարտ ցավը տանեմ, հպարտ քաղաքացի ունեք ու բոլորի պատասխանը պետք է տաք։ Ամոթ ա, սուտ ասելը դա մասնագիտություն չի արա, ձեր ցավը տանեմ։ Ինչով եմ ձեզ խանգարել, բացի աջակցելուց, օգնելուց։ Երբ եմ ես որևէ վատ բան ասել, անընդհատ իմ թիմակիցներին կանխելով, ասելով, ժողովուրդ ջան, չի կարելի, նորմալ է, պետք է համագործակցենք։ Այսօր տեսան Ծառուկյանը խանգարում է, խեմ խանգար, իրականություն ասել եմ, եղբայր։ Չխառնվենք իրար, ասեք քննարկենք, կնայենք, առաջարկներ կա, թող գա ասի։ Թող գա ասի, ներկայացնի։ Եղբայր ջան, մենք այս երկրի մարդ ենք, մտահոգ ենք։ Եթե մարդիկ կան, պետք է իրանց սունկեքը վերցնեն հետան, մենք ստեից եթալու տեղ չունենք։ Մենք պետք է կարողանանք, ասենք, թե մի մարդը չի կարանի, ժողովուրդ։ Անհնար է, պետք է լինի միասնություն։ Նույն թիմի վրա 28 հոգու վրա գործը հարուցած, որ հանկարծ եթե խախտած, նայի նստելու ես, ամեն խիտենց չհասկացա կուսակցություն եմ, հա։ Կամ քեզ արի, չէ, դու արդեն ոնց որ կասկածել ես, քեզ պաշտոն տամ, գնա, անպայման, եթե չես սենց, արդեն ցեցնգել է ձեր մեջ, ձեր ցավը տանեմ, յոթ մասի բաժանված անվստահություն է։ Այսօր ոչ մեկ չգիտես, ամեն ինչ էլ գիտեմ, գիտեք որ մի ամիս առաջ գիտեմ ով ինչ ա շնչում, ինչ ա ուզում, վախում ա, կամ այսօր որ դուս եկավ ինքը դավաճանն ա, սաղ էլ սպասում են վաղը մյուս օր սաղ դուս գան, որտեղ պատասխան են տալու այդ արարքի համար, այդ գործունեության համար։ Ես նորից եմ ասում, ինչ որ ասեցի, ցանկացած հարցով հարյուրապատիկ օրինակները կբերեմ, ոնց որոշեք ձեր ցավը տանեմ, որոշեք, ամեն մեկ իր որոշման համար իր խղճի առաջ ընդհանրապես պատասխան ա տալու, որը եթե մարդը մեղավոր է, պատրաստ է, բայց սարքոցին, հասկանում եք, որ ինչ որ սարքում եք, վախում եք, ձեր ցավը տանում, էլի ոնց որոշում եք արել։ Ես ոչ մի անտեղի տեղը դուք մարդին հերոսացնում եք, սարքում եք հերոս, տանում դնում եք վերև ու ամեն ինչը փչացնում եք։ Ես, ժողովուրդ ջան, ես նորից եմ ասում, իրական ինչ որ ասել եմ, դուք առօրյա կյանքում տեսնում եք, ով ով է, ով է իր խոսքը պահում, ինչը արե։ Աստված պահապան բոլորին, ամենակարևորը դուք էլ որոշեք, ես ամեն ինչ էլ ժամանակավոր բան է, ասում եմ մի ամիս, երկու ամիս, ավել չի տևելու։ Ես դրա համար ասում եմ, հասկացեք, քանի ուշ չի, դուք անդունդի վրա եք կանգնած, պատասխանատվություն եք ժողովրդի առաջ, բոլոր խնդիրների առաջ։ Ես հիմա շնորհակալություն եմ հայտնում այդ ժամանակը տրվելու համար, ես հիմա գնում եմ ազգային անվտանգության, հիմա ինչ որ նորից թազա գործեր կան, ոնց որ սրանից բան դուրս չի գալի, նորից կանչել են քննության։ Բացի դա իրավունք չունեին ազգային անվտանգությունում ինձ քննելու։ Բաց ա բոլոր դռները, ես ասել եմ իմ խոսքը, ես մինչև վերջ գնալու եմ, լիարժեք, ինչը որ ճիշտ ա ներկայացնելու եմ։ Շնորհակալություն։